Հայաստանում 100 աղջիկ երեխայի հարաբերակցությամբ ծնվում է 112 տղա։ Կարծիք կա, որ մեր երկրում հաճախակիացել են այն դեպքերը, երբ ծնողները դիմում են հղիության արհեստական ընդհատման միայն այն պատճառով, որ երեխան իգական սեռի է։ Ուռուցքաբան գինեկոլոգ Վահե Տերմինասյանը նշում է, որ այդ պրակտիկան ընդունված է։ Կա թեևս մարդու վերարտադրողական առողջության և վերարտադրողական իրավունքների մասին օրենքի հղիության արհեստական ընդհատումը աբորտը, մինչև 12 շաբաթական հղիության ժամկետում կատարվում է կնոջ դիմումի համաձայն, իսկ հղիության արհեստական ընդհատումը մինչև 22 շաբաթական ժամկետը կարող է կատարվել միայն բժշկասոցիալական ցուցումների դեպքում, էլի կնոջ համաձայնությամբ։ Բժիշկը պարտավոր է չկատարել նման միջամտություն զուտ կնոջ ցանկության հիման վրա։ Այսինքն, եթե չկան այնտեղ բժշկական ցուցումներ, եթե չի սպառնում կնոջ կյանքին վնաս։ Նշեմ, որ խնդրին անդրադարձել են նաև միջազգային կառույցները։ Օրինակ, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը Ալբանիային, Հայաստանին, Ադրբեջանին և Վրաստանին կոչ է արել ուսումնասիրել այդ երկրներում սեռերի անհավասարաչափ համամասնության պատճառները, ինչպես նաև ընդունել օրենք, որը կկանխի սեռի պատճառով արհեստական վիժեցումները։ Իմ պրակտիկայի հարցը, ես շուրջ աշխատում եմ 40-ավել տարի, ճիշտ է, ինքս երկար տարիները հղիության ընդհատման այդ հարցով չեմ զբաղվում, բայց բնականի աշխատում եմ ինստիտուտում որպես տնօրեն, դա ունի շատ քիչ նշանակություն, դա ունի այն դեպքում, երբ որ, ինչպես նշեցի, ունեն 2-3 և ավելի միասեր երեխաներ։ Բայց որ այդպես համատարած ձևով դա ունի նշանակություն, մեր հանրապետությունում այդպես չի։ Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում ներկա և ապագա մայրիկները խոստովանեցին, որ սեռի հետ կապված նախընտրություններ հայ ընտանիքներում կան, և քիչ չեն այն դեպքեր, երբ նախընտրությունը տրվում է արական սեռի երեխային։ Ամուսնու համար տղան է ցանկալի, ավելի, որ ունենա էլի գոնե մեկին։ Կոնկրետ իմ համար տարբերություն չկա։ Ճիշտ ասած, ես դեմ եմ, որ ընդհատման հղիությունը։ Ցանկալի է, որ տղա լինի, բայց որ տղա չլինի, աղջիկ լինի, թող աղջիկ ծնվի։ Օրինակ, ես առաջին թողնիկս աղջիկ է ծնվել, երկրորդը հիմա տղա է ունեցել։ Ուրախ եմ, երկուսը դեպքում նույն ուրախությունն է ունեցել։ Իմանալուց հետո հատկապես չեմ մտել, դա մինչև իմանալը, ասենք, եթե դա անհրաժեշտություն չի, կարող եք համարել, որ ընդհատեն, նու անհրաժեշտ չի, պետք չի ունեն, բայց եթե արդեն գիտես ինչ ա ծնվելու, մի քիչ ես չեմ մտել։ Տղան համարվում է ընտանիքի սյունը շատ դեպքերում, չէ՞, մեր մենթալիտետի մեջ այդ նստվածքը կա, և եթե ավելի շուտ ապահովագրելու խնդիրը, հետո աղջիկը լինի, որտեղ շատերը գիտեմ շատ ավելի շատ աղջիկ են սիրում, քան տղա։ Ուղղակի տղա ուզում են ունենալ իրանց ունեցվածքը, տունը և այլ, դա փեսա չբերելու համար, այդ խնդիրն է ավելի շատ, ըստ իս։ Մենք աղջիկ ենք այդու։ Ձեր առաջին։ Էլի ունենալու եք երեխաներ։ Դե հա, բայց նախատեսում եք նկատմամբ։ Նախատեսում եք, բայց հիմա չէ։ Իսկ այն ինչպես եք վերաբերվում են ծնողներին, որոնք այդ սեռային խտրականությամբ հղիության արհեստական ընդհատում են անում, որպեսզի Նոզատ այդքան էլ չեմ հասկան։ Աղջիկը, որ շատ ավելի նաշի, քան տղան։ Ինչ կապունի աղջիկա տղայա։ Իմս երկրորդն է աղջիկ։ Երկու աղջիկ ունեմ։ Երբևէ խոսակցություններ չեն եղել, որ չգիտեմ, տղա է պետ կամ մտածեք պլանավորելու մասին։ Պլանավորում ենք, որ տղա ունենանք, բայց դե եթե չստացվի, ինչ կապունի։ Կարևոր երեխա ունենք, մենք ահագին ժամանակ չենք ունեցել, էլի։ Համապատասխան բժշկական բարձրագույն կրթություն ունեցող անձանց կողմից ապորինի աբորտ կատարելը քրեական օրենսգրքի 122 հոդվացի համաձայն պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի առավելագույնը 100-ապատիկի չափով, կամ կալանքով առավելագույնը 1-ամիս ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքի ձրկելով առավելագույնը 3 տարի ժամկետով։